Asos serpazan hosken bir diğer tam, sürkirki meç yergu degere, araçin rugası avedaranın araçin kluhene, kısam vetsen yere sunik hamar nere, hamar mınal bir diğer tam, yesaya markarı ötyan, kısan hingerort kluhen. Uremen rugas mek, kısan vetsen yere sunik. Ուվեցերորդ ապսվա մեջ Կապրիել հրեշտագը աստուց մեղ գրգվեցավ կալիլյայի մեկ կաղաքը, որ ունանունը նազարետ էր։ Գույսիմը մարդումը նշանված, որ ուն անունը Հովսեփ էր, Դավիթի դունեն, և այն գույսին անունը Մարիամ էր, ու հրեշտագը անոր կալով ըսավ. «Ողջույն քեզ, ով շնորհնգալ գույս, դերը քեզի հետ է, թուն գանաց մեջ օրհնյալ ես»։ Եվ զանդիկա դեսնելով անոր խոսքին վրա շփոթեցավ ու ինքն իրեն գմտածեր, թե ինչպես փամ բիդել այս ողջույնը։ Եվ հրեշտակ անոր ասավ. «Մի վախնար, Մարիամ, վասնզի Աստուծո մեջ շնորհ կդար, և ահա պիտի հղանաս ու որդիմը պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի տնես, անիկա մեծ պիտի ըլլա ու բարձրելույն որդին պիտի ըսվի, և դեր ասված պիտի դա անոր իր հորը Դավիթի աթոռը, ու Հագոբի դանը վրա Հավիդյան պիտի թագավորե, և անոր թագավորությունը վերջ պիտի չունենա»։ Ու Մարիամ ասավ հրեշտակին. «Ինչպես պիտի ըլլա այդ բանը, որովհետև ես այր մարդ չեմ քիդեր»։ Եվ հրեշտակը պատասխանալով ասավ անոր. «Հոգին Սուրբ պիտի քա քեզի, ու բարձրելույն զորությունը քո վրաթ Հովանի պիտի ըլլա, ուստի այն քեզ մեծ ծնանելու Սուրբը Աստուծո որդի պիտի ըսվի»։ Համար մնալ գարտամ Եսայա մարգարեության 25-րդ գլուխեն առաջին համարը,
Ով դեր իմ ասվածս թունես, կեզ պիտի բարձրացնեմ, քո անվանդ փառք պիտի դամ, քանզի ըսկանչելի բաներ ըրիր, և մեր նույթ այս պիտլա, ըսկանչելի բաներ ըրիր. Ծնունդի եղանակին կպապակիմ խոսիլ ձեզի Աստուծո սկանչելի գործերուն վրա. Սկանչելի կնշանակե հրաշալի, հիանալի, զմայլելի, հոյագապ, և անբոր զասված կճանշնա բիդի հայդարարե, թե անոր գործերը սկանչելի են։ Անոր ստեղծագործությունը հրաշալի է, իր անհուն իմաստությամբ բնության մեջ օրենքներ տրած է, որ մեզ գհիացնե։ Ամեն բան անոր խոսքին զորությամբ հաստատ գեցած են, որովհետև ան ըսավ ու անոնք եղան։ Փուսական և անասնական աշխարհը հրաշալի են, Արարիչը ամեն բան մարդուն հանցնեց սկանչելի, բարի և օգտակար, մարդն է, որ ամեն բան ավրեց և ապագանեց, սակայն սկանչելի գերբով ասված ինգած մարդուն անմահ հոգին փրկություն ապահովեց Հիսուսի մարմնացումով։ Երբ ժամանակները լեցվեցան, աշխարհի փրկիչը Բեթլեհեմ մեջ ծնավ։ Իրապես Հիսուսի ծնունդը սկանչելի է։ Փրկչին ծնունդին առնչությամբ կատարված գործերը և ասված խոսքերը բոլորն ալ սկանչելի են։ Երբ Տերոջը հրեշտակը հովիվներուն ավետիս տվավ, գգարտանք, երդնային զորքերու բազմությունը եղավ, որոնք զասված գործնեին ու գսեին, երկինքի բարձրության մեջ Աստուծո փառք ու երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաճություն։ Նախապես գույս Մարիամին հայտնվեցավ Ղուկաս ավետարանի մեջ, որ գարտացինք, և 30-35 համարներու մեջ, և հրեշտական օրը սա, «Մի վախնար Մարիամ, վասնզի Աստուծո մեջ շնորհք կդար»։ Եվ անիկա շարնագելով գսե, երբ Մարիամ շփոթեցավ, ասավ, «Աստուծո մեջ շնորհք կդար, և պիտի հղանաս, ու որդիմը պիտի ծնանիս, ու անոր անունը Հիսուս պիտի տնես, անիկա մեծ պիտլա, ու բարձրելույն որդին պիտի գոչվի»։ Նույնպես Հովսեփի հայտնվեցավ, որպեսզի ան հասկնա, թե ժամանակը հասած է աշխարհի փրկիչը հայտնվելու, և թե իր նշանածը Մարիամ Սուրբ Հոգիով միջոցը պիտի դառնար այդ հայտնության, և պիտի ըլլար դիրամայր։ Մարդկային պատմության մեջ եզակի թեպմը միայն մեկ անգամ պատահած թեպմն է։ Աստված մարմին պիտի առներ, և փանը մարմին եղավ ու մեր մեջ փնագեցավ, և անոր փառքը տեսանք հորմեն միածնի փառքին պես շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Հիսուսի ծնունդը սկանչելի է։ Ցույց տվեք գրոնքի հիմնաթիրմը, որում ծնունդը եզակի է։ Բոլորն ալ մեղավոր ապագանաց փնությունով ծնած են, և իրենց մարմինին ցանկություններուն զոհը քացած են, և այդ ցանկությունները քոացնելու համար մեղք գործած են, և մահվան անգողինի մեջ Աստուծմե մեղքերու թողություն խնդրած են։ Անոնց առաջին գարքին գքրավե գնամոլության վրա հիմնված գրոնքին առաջնորդը, չի մերած երեք անգամ մեղքերու թողություն խնդրեց, սակայն Հիսուս ասավ, «Ով մարդ, քու մեղքերդ քեզի ներված են»։ Բեթլեհեմի մեջ ծնող մանուկը թե Մսուրի մեջ կքնանար, սակայն միևնույն ադեն թե հրեշտակներուն կհրամայեր, և թե ամբողջ դիեզերքը կգարավարեր։ Փառք կուտանք, որ այսպեսի սկանչելի փրկիչ ունինք։ Երկրորդ,
Հիսուսի խոսքերը եւ ուսուցումները սկանչելի են։ Երբ Դագավին բադանի էր, անոր խոսքերուն վրա հիացան ոչ թե միայն իր ծնողքը, այլ բոլոր անոնք, որոնք բարձրագույն ուսումի դեր եւ գրոնական գիտելիքներու լեցուն գիտելիքներով միտքեր ունեին։ Ուգասու ավետարանի մեջ կգարտանք երկրորդ գլուխին 46-ին 48-ը համար դերը, 46-ին 48-ը գսե, ու եղավ, որ երեք օրեն յետքը դաջարի մեջ կդան զանիգա, թեպ կծանոթ է, որ Հիսուսը գործընծուցին։ Եվ գսե, վարդապետներուն հետ նստեր էր, անոնց մդիկ կներ ու անոնց պան կհարցներ։ Եվ ամեն անոր ագանչ տնողները գզարմանային անոր իմաստության ու պատասխաններուն վրա, ու երբ դեսան զանիգա ծնողքը, ապշած մնացին, եւ անոր մայրը սա, որդյակ, ինչու համար մեզ այդպես իրիր, ահա քո այրուտ մայրդ խիստ վշտացած քեզ կպնդրենք, դեսան, թե ինչպես ան գխոսեր եւ գպատասխաներ իր մեծ դարիքոտ մարդոց հետ, որոնք գրոնական գիտելիքներ ունեին։ Լերան քարոզի մեջ, երբ քարոզը գվերչացնե մեր դերը, 7-րդ գլուխին 28-ին 29-ը համար դերու մեջ այսպես կգարտանք, 28-ին 29-ը, ու երբ Հիսուս լմնցուց այս խոսքերը, ժողովուրդները գզարմանային անոր վարդապետությանը վրա, վասնզի իշխանություն ունեցողի մեզ կսորվեցներ անոնց, ու ոչ թե թբիրներում մեզ։ Օրմը, երբ քահանայաբետները ու փարիսեցիները, թբիրները, իրենց սպասավորները ղրգեցին, որ Հիսուսը բռնեն և իրենց քերակույն ադյանին բերեն հարցականնելու համար, մինչ անոնք գսպասեին ադյանի մեջ, սպասավորները ներս մտան առանց Հիսուսը, Հիսուսը իրենց հետ բերելու։ Երբ հարցուցին, ինչու զանիգա հոս չբերիք, սպասավորները պատասխանեցին, երբեք մեկը այս մարդուն պես խոսած չէ, Հովաննու 7:46, Հիսուսի խոսքերը սկանչելի են, միայն անոր խոսքերուն մեջ հոգի և կյանք կա։ Երրորդ, անոր գործերը սկանչելի են, Հիսուսի գադարած գործերը կփաստեն, թե ան մարմնացված Աստված էր։ Ցայտուն է այս, Աստված էր, որ մարմնացավ։ Անոր գադարած բոլոր գործերը կամ գործերու մեջ Աստվածային քութը և ողորմությունը ցայտուն է, անոթիները գերագրեց, ամեն տեսակի հիվանդությունները, դարաբողները բժշկեց, համբրեր, խուլեր, գույրեր, անդամալություններ, թիվահարներ, մերելներ հարուց, մեղքի իշխանության տակ գտնվողներուն գադարյալ ազատություն շնորեց, իր աստուծմե ղրգված ըլլալուն գասկածողներուն ըսավ, ինձի չեք հավատար, քոնե գործերուն, գադարված գործերուն հավատացեք, որովհետև անոնք ցույց կտան, թե Հայրը իմ մեջս է, ու ես Հորը մեջ։ Ոչ թե միայն Հիսուսի ծնունդը սկանչելի է, անոր խոսքերը, ուսուցումներ և գործերը սկանչելի է, հաբա նաև անոր անունը սկանչելի է, ու անոր անունը պիտի գոչվի սկանչելի, խորհրդագից, հզոր Աստված, հավիտենականության Հայր և խաղաղության իշխան։ Հիսուսի անունը ամեն անուն է վեր է, միայն անոր անունով աղոթներ կպատասխանվին, միայն անոր անունով Աստուծո եղած բաշտամունքները ընդունելի կդառնան, անոր անունով շնորած քահին առջև կմոտենանք, անոր անունով հիվանդներ կփուժվին, անոր անունեն թևեր կսարսափին, միայն անոր անունով մեղքեր ու թողություն կստանանք։ Անոր կվգայեն, գսե Պետրոս Արաքյալ, անոր կվգայեն բոլոր մարգարեները, թե ամեն իրեն հավատացողները իր անունով մեղքեր ու թողություն գառնեն։ Գործ կարակելոց 10:43։
Մեղավորը միայն իր անունով գփրկվի։ Եվ ուրիշ մեղով փրկություն չգա։ Բայց զանգեզատ ուրիշ անուն մը չգա երկինքի դակ մարդոց մեջ դրված, որով կարող ենք փրկվել։ Չգա ուրիշ անուն։ Հիսուսի անունը սկանչելի է։ Բոս արաքյալ Փիլիպեցվոց նամակի մեջ երկրորդ գլուխին ինեն 11 այսպես գսե։ Ասոր համար Աստված զանիգա խիստ բարձրացուց ինչին համար անոր համար որ Հիսուս իր անց իր փառքը թողեց մարմին հակավ Աստված զանիգա խիստ բարձրացուց ու անոր անուն մտավ որ ամեն անունը վերը որբեսի Հիսուսի անունին ամեն ձուն ծրի երկնավորներուն ու երկրավորներուն եւ սանտարամադեգաններուն եւ ամեն լեզու թավանի թե Հիսուս Քրիստոս դեր է հոր Աստուծո փառքին համար մոլար վարդապետներ ավելի լավ է հիմա Հիսուսի արչև ձնրատրեն եւ հրճագեն թե ան Աստված է որովհետեւ օր բիդիքա Ուզեն չուզեն բիդի ձնրատրեն անոր անունին արչև, բայց այդ օրը իրենց փրկության բիդի չարաճտորթե։ Նաև ձնունդին պատկամը սկանչելի է։ Ձնունդին պատկամը։ Եվ որքան որ ժամանակս ներեք, ուզեմ խոսիլ այս ուղությամբ, որպեսզի հասկնանք ձնունդին իմաստը, ինչ որ Աստվածալ այս կգնգալ է, Մարդիկ հասկանան թե ինչու համար ան մարմին գառնե։ Եվ այս ուղությամբ միայն 4 ճշմարտություններ գուզեմ ցեզ ծեր ուշադրության հասնել։ Թող Սուրբ Հոգին մեր մտքերը լուսավորե, որպեսզի լավը բռնենք այդ ճշմարտությունները։ Առաջին Հիսուսի ծնունդով Աստված մարդուն կմոդենա։ Ուգաս 78-79 համար դերում մեջ գգարտանք Ուգաս 1:78 Մեր Աստուծուին քթած ողորմության համար որով ձակող արեքագը վերեմ մեզ այցելության եկավ Խավարի եւ մահվան ստերի մեջ նստողներուն լույս տալու ու մեր ոտքերը խաղաղության ջամփու մեջ շտկելու Ձնունդի պատկամը Աստուծո մարդուն մոդենալուն պատկանն է։ Ինչպեսի մարդուն։ Մեղքերու եւ հանցակներու մեջ մեռած մարդուն։ Խավարի եւ մահվան ստերի մեջ բդդոներուն, նստոներուն։ Հիսուս լույս եկավ։ Աստված մարդուն մոդենալով ցույց տվավ, թե ան հետաքրքրված է անոր փրկությունով։ Անոր հոգևոր եւ փարոյական փարորությունով Աստված մարդուն գմոդենա որբեսի անոր սխալ միտքը սրբակրե Մարդոց ունեցած քաղապար Աստծո մասին սխալ է Սխալ երայնադեն եւ այսօր շատերու համար սխալ է Մարդիկ սխալ միտք ունին Աստծո մասին Անոր կգարձեն թե Աստված հերու դեղ մնե։ Ով պիտի հասնի անոր։ Ով գրնան մոդենալ։ Առանցնացած, մորցած է իր արարածները։ Եվ այդ պատճառավալ չի գրնար միջամբ դել այս աշխարհի դժվարությունները լուծելու համար։ Գարձեք թե այս աշխարհի դժվարությունները Աստված ստեղծած է։ Գդերտմիք շատ Բայց մուս կոմեն գարձեք այս դժվար օրերու մեջ մարդիկ երթալով օրեոր ավելի լավ գհասկնան թե այս աշխարհի Աստվածը ով է Բոսարակյալ գսե թե այս աշխարհի Աստվածը ով է Աստված այսպեսի աշխարհ մը չստեղծեց ամեն բան լավ էր բարի էր օգտակար էր սակայն այս աշխարհի Աստվածը սատանան մարդոց մտքերը գործուցած է Ուրեմն Աստված մարդոց սխալ միտքը գուզե սրբակրել եւ իր մեծությունը գուզե հայտնել։
մեծ ուրախության լուր մգա։ Հիսուսի ձնութեն յետք արդարացի չէ սխալ միտքեր ունենալ Աստծո մասին ու դքիդության մեջ ապրիլ։ Հիսուսի ձնութով Աստված մարդուն գմոդենա և իր անձը գայտնե։ Անոր համար ձնութը գգոչվի նաև Աստվածահայտնություն։ Մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմինով հայտնվեցավ, առաջին Դիմոթեոս 3:16։ Երկրորդ ձնունդի պատգամը ուրախության և խաղաղության պատգամ է, Ղուգաս 2:10-ի մեջ, «Ահա ես ձեզի մեծ ուրախության ավետիս կուտամ», մեծ ուրախության, անշուշտ մեծ ուրախություն պատճառող լուր է, որովհետև Աստված ինքզին կհայտնե, հայտնվողը մեծ է և իր հետ բերած է խաղաղություն։ Հաջորդ համարներում մեջ Ղուգաս ավետարանիչ ըստ կայացունց թեպմը կնկարագրե, որ պատմության մեջ մեկ անգամ միայն պատահած է, և այն գիշերը, երբ Հիսուս աշխարհի փրկիչը ձնավ, 13:14 համարներու մեջ գգարտանք, գսե, «Եվ իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքեր ու բազմությունը եղավ, որոնք զասված կորտնեին ու գսեին, երկինքի բարձրության մեջ Աստուծո փառք ու երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաջություն»։ Խաղաղությունը, ուրախությունը մարդուն մեջ են գսկսի։ Երբ Աստված մարդուն գմոդենա, նպատակը զայն ուրախացնելու ու անոր սիրտը խաղացնելու համար է։ Այսօր մարդիկ խաղության գարիք ունին։ Հիսուսի գարիք ունին։ Ընտանիքներ խաղության պետք ունին։ Եվ այս առաջին պետքն է, մարդուն առաջին պետքը խաղաղություն է։ Ընտանիքներ այսօր դակնու վրա են, խաղաղ չեն, գոհագիցներ իրարու հետ խաղաղ չեն, զավակներ ծնողներու հետ խաղաղ չեն, սիրտը խաղաղ չէ, որ մարդուն գանթարդեցնե, երբ խաղաղ է, ինչու համար մարդիկ դակնու վրա են, հանթար չեն, որտեղ խաղաղություն չունին։ Ուր գտնել այս խաղաղությունը? Հարստության մեջ, փառքի և համբավի մեջ, քիդության մեջ, քեղեցկության մեջ, գրոնքի մեջ, ոչ, միայն և միայն Բեթլեհեմի մեջ ծնող Հիսուսի մեջ, որուն անունները մեկն է խաղաղության իշխան։ Հիսուսի բողոսարակյալ եփեսացվոս թուղթի մեջ Աստուծո շնորհքը մեծարել է և Հիսուսի գադարած փրկագործության մասին խոսել է, այդ գսե, «Անիգա է մեր խաղաղությունը»։ Հիսուս է, Հիսուս է դուրս խաղաղություն չի գա։ Ունիս այս խաղաղությունը, եթե չունիս, հիմա գրնաս ունենալ։ Հրավիրե դեր Հիսուսը սրդիդ մեջ։ Ձնունդի պատգամը խաղաղության պատգամ է։ Չես ընդունիր Աստուծո կողմ եկած պատգամը։ Ձնունդի պատգամը գաղանդի ձար շտկել չէ, ճաշկերույթի երթալ չէ, հարազատնել իրարու կովքալ չէ, այս բոլորը լավ է, բայց այդ չէ։ Աստված գագնգալ է, որ ձնունդի պատգամը հասկնաս, ան քեզի գմոդենա, իր սիրով գմոդենա և գուզե քեզ իր պարախը բերել, ան քեզ խաղաղության գգան չէ, ու երբ այս խաղաղությունը սրդիդ մեջ կունենաս, հետևանքը ուրախություն գլա, ուրախություն։ Աստծո խաղաղությունը մարդու մեջ ուրախություն և լավ դրամատրություն կստեղծե։ Երանի այս ճշմարտությունը լավ հասկնաս։ Երրորդ, ձնունդի պատգամը հույսի պատգամ է։ Խոսքը հավիտենական կյանքի հույսի մասին է։ Ուրեմն դեր Հիսուս մսուրի մեջ ձնող Հիսուս օծված է հատուկ երբով,
քրգի չլալու եւ նաեւ ուրախություն դալու, մարդուն հույս դալու, աղքատներուն ավետարանը քարոզելու, գոդրած սրդերը, սիրտ ունեցողները բժշկելու, գույրերուն դեսություն դալու։ Եթե սիրտդ գոդրած է, այսինքն խոնար է, Հիսուս քեզի համար է։ Ուգաս չորրորդ գլուխի մեջ կգարտանք։ Հրեշտագին ավետիսը բարի եւ ուրախ լուրը զոր հովիվներուն փոխանցեց, իր մեջ կբարունագե մարդուն հավիտենական գյանքի հույսին վստահությունը։ Ցեզի այսօր փրկիչ մը ծնավ։ Եվ երբ փրկիչը ծնավ, մենք հասկացանք, թե փրկիչը ինչ բաներ է կփրկի։ Ինչը կփրկի։ Մարդուն հոգին կփրկի, ոչ մարմինը։ Հոգին կփրկի։ Մեղքի եւ մահվան իշխանութենեն կփրկի։ Պետլեմի մանուգը ազադարարի թերը բիդի գադարեր։ Գապված հոգիները բիդի արցագեր, ուզանոք ճշմարիտ ազադության մեջ բիդի փերեր, ու հավիտենական գյանքի հույսով ներշնչեր։ Աներ որսավ, ինչպես կարդացինք փոխատարձ ընթերցանության մեջ, ես եմ հարություն ու գյանքը, անոր ինձ կհավատա, թեև մեռնի, բիդի ապրի։ Ինչը մեռնի, մարմինը, ինչը պիտի ապրի, հոգին, որ Աստծո պատկերով ստեղծված է։ Մեր հավիտենական կյանքի ապահովությունը Բեթլեհեմի մանուկին գբարդինք, որ աշխարհ իջավ որպես փրկիչ։ Ծնունդին պատկամը սկանչելի է, ուրախության, խաղաղության, հույսի պատկամը եւ վերջին ծնունդի պատկամը խոնարհության պատկամը։ Փիլիպեցիս 2 հինգեն ութի մեջ կգարտանք, թե ան ինքսինք խոնարեցուց գսե ցեզ մի ամեն մեգնույ միտ կթողունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ է, որ Աստծո երբարանք ունենալով հափշտակությունը չսեբեց Աստուծո հավասարը լալը, հաբա անցը ունայնացուց ձարայի երբարանք արդելով մարդոց նման լալով եւ երբարանքովը մարդու պես գտնվելով ինք զինք խոնարեցուց մինչև մահվան հնազանդ եղավ։ Աստված կխոնարի, թուն ով ես, որ պիտի չի խոնարիս։ Ով ես թուն։ Հիսուս վերենը լալով վարիչով, թուն արդեն վարենս, հողու փոշի ես, ինչ հիման վրա կհբարդանաս, ինչ իրավունքով կբարձրանաս, կուզես հբարդանալ, ինչ ունիս, որ հբարդանաս անով։ Հիսուս իր փառքը թողեց, վերներ իջավ, թուն ինչ ունիս, որ թողելու ես խոնարությունը ընդրելու համար։ Հիսուս խոնարությունը ընդրեց։ Իսկ մարդը ինչ ունի։ Եսը հպարտություն, եսը պետք է թողե, եսը քո անձդ կքանթե, քո ընտանիքդ կքանթե, Աստուծո հոգին կդրտմեցնե, ու անոր օրդնությունը վրդ հանչել է, գարքիլ է։ Պետք է ընդրես խոնարությունը։ Ծնունդի պատկամը հստակ է, հստակ է։ Գնդրես խոնարությունը, թե ոչ, ես, ես եմ հոս, իմ ուզածը սպիտլլա։ Ինչպես Հիսուս խոնարությունը ընդրեց, գսե ինչպես կարդացինք, ինք զինք խոնարեցուց։ Խոնարությունը, սիրելներ, ընդրություն է, պիտի ընդրես։ Չլա, որ աղոթեսը սես, ով դեր ինձի խոնարության բարքևը դուր, խոնարությունը բարքև չէ, պետք է ընդրես խոնարությունը։ Ցավալի երևույթ այն է, թե Աստծո սկանչելի քորձերուն եւ անոր գոմե ուղված պատկաններուն թիմած մարդիկ անդարբեր կգտնվին, անդարբեր։ Աստված Հիսուսով մարդուն կմոդենա, գխոնարի անոր արչև, Աստված կխոնարի անոր համար մսուրի մեջ ծնավ։
Ինքսինք հայտնեց հովիվ ներուն, գրնար հերով տեսի երթալ, գրնար այն ադենվա գրոնագան տասագարքի պարիսեցներուն, իշխաններուն երթալ, Հիսուս հբարձր դերու մեջ դեղ չունի, երբեք, երբեք, ասված կմոդենա մարդուն, գուզե պրգել զայն, գուզե իր խաղաղությունը դալ, հավիդենական գյանքի հույսով ներշնչել, սակայն մարդիկ գմերժեն, ինչ ցավալի երևույթ այս, դու մի նման իր, Ադոնս, մի նման իր, այսօր խաղաղության իշխանը հրավիրե սրդիդ մեջ, երբ պիտի արթնաս, ինչպես երկնալ գսե, ով դու երգիր, ալ արթնցիր, գպավե ալ, կանի դարին էր ձնութի դոներ գդոնես, հասկցած ես դնութին իմաստը, եթե այո, այսօր ասե դեր Հիսուս եգուր սրդիս մեջ ձնե, եգուր իմ կյանքս կրավե, ես կուզեմ քու գդլլալ, և այսպեսով թունալ երանիլիներուն շարքին պիտի անցնիս, դերը ձեզ օրհնե, և իր շնորհքի մեջ հաստատե, և ձագող արեքագը մեր բոլորին կյանքեր առաջնորդե իր խաղաղությունով, ամեն։ Սիրելներ, մինչ մենք ալգը բադրաստվինք նվերներ փոխանակելու մեր սիրելներուն հետ և վայելելու մեր դան ջող սեղանները, հիշենք Արցախի պատերազմին զոհ տվող բոլոր ընտանիքները և իրենց ցավերը ու մեր նվերներով թիգուն կանգնելու ենք անոնց Հայաստան հիմնադրամի միջոցով։ Սակայն չմոռնանք մարդկության համար դրված մեծագույն նվերը, Հիսուս մանուկը, կարևորը, որ շարունակենք մտածել ոչ թե միայն թե դեմփեր 25-ը և հունվար 6-ը, այլ բոլոր դարվա ընթացքին խանցարով պատված Հիսուս մանուկին իր գադարած մեծ զոհապերությանը, հավիդենական կյանքի բարքևին, որպեսի անոնքը լան մեր ուրախությունը, վայելքը, օրհնությունը այս ժամանակավոր կյանքին ամեն մեկ օրը, որ գաբրինք դերոջ պարքին համար։ Բիդի վերջացնենք երկելով 538-րդ երկին առաջին, երկրորդ, չորորդ և հինգերորդ տուները, հոդնգայս բիդի երկենք և հովիվին աղոտքով բիդի պագենք, 538-ը։ Թողուցիր երկնից թակնու կաթարած, վարիչար ինձի համար, բայցի Բեթլեհեմ չգար վայր մպած, ծնունդի դեղ մլավ, եգուր սրդիս մեջ դեղ Սրդիս մեջ դեղ գա քեզի, Արցախան տվին երկինք ու աշխարհ, երգեցին երկրեշտակներ, այս մսուրին մեջ ծնունդդ խոնար, դիտեցին անասուններ, Սրդիս մեջ դեղ գա քեզի, թուն եկար աշխարհ, ով պանդ կենդանի,
Եթե այս երկը որպես աղոտ բարձրացուցիր, հավատա, վստահ է, որ Տեր Հիսուս սրդիդ մեջ մուտք գործեց։ Տեր, շնորհակալ ենք այս առավոտ ներկայությանդ և խոսքիդ համար, փառք ուդանք որդում, հյուրավորներում, սրդերեն ներս մուտք գործած ես, և այդ սրդերը խաղացած ես։ Շնորհակալ ենք Տեր, որ մեզ անմուն սիրով սիրեցիր, գխոնարինք քո առջևդ, գբաշտենք քեզ, և գհրճագենք, որպես Տեր և Փրկիչ, թող աշխարհի բոլոր զորությունները, երևելի և աներևույթ, քիտնան, թե մենք քեզ գսիրենք, թե մենք քո գդենք, և քեզի համար բիրաբրինք, թուն սկանչելի Փրկիչ ես, քո գործերդ սկանչելի են, օգնե Տեր, որ խոնարհությամբ քեզի հետ քալենք, քեզ սիրենք բոլոր սրտով, և մեր կյանքը բդղափերը լալով քեզի փառք և բադիվ բերե։ Տեր, խաղաղությամբդ մեզ արձակես, քո փարի ձեռքդ մեր բոլորին հետ ըլլա, անբանդ փառքին համար խնդրեմ, ամեն։